Ես ձեզ ասում եմ անիրավ մամոնայից ձեզ համար բարեկամներ սարքեք, երբ այն պակասի հավիտենական բնակարանների մեջ ձեզ ընդունեն։ Անիրավ մամոնա ասելով Տեր Հիսուսը ի նկատի ունի գումարը, ֆինանսը, եւ ասում էր, որ ֆինանսների մեջ մարդը պիտի հավատարիմ լինի։ Սա ամենասկիզբն է հավատքի կյանքի։ Եթե դու ֆինանսների մեջ հավատարիմ չես, դու դեռ, այսպես պատկերավոր ասած, 0 դասարան էլ չես գնում, դեռ առաջին դասարան էլ չես ընդունել։ Սա առաջին դասերից մեկն է, որովհետև Տեր Հիսուսն ասում է, սա քիչն է։ Քչի մեջ հավատարիմ եղեք եւ ձեզ շատը կտրվի։ Եվ խոսքը ֆինանսների մասին է։ Ասում է, օտարի մեջ եթե հավատարիմ չեք, ձերը իսկականը ով կտա ձեզ։ Եվ օտարը դա ֆինանսն է, որ մեր հետ երկինք չենք տանելու մեր ֆինանսները, այլ ֆինանսները այստեղ ունենք ոչ թե մեր օխության, մեր հաճույքի համար օգտագործելու։ Իհարկե դու քո հաճույքի համար էլ պիտի օգտագործես, բայց սա չպիտի լինի քո ֆինանսների հիմնական նպատակը, այլ Ղուկասի ավետարան 16:9-ում Տեր Հիսուսը ասում է, որ դու կարող ես այս ֆինանսները օգտագործես քեզ համար բարեկամներ շահելու համար։ Եվ բնականաբար համատեքստը նա է, որ դու կարող ես մեկին լավություն անել, մեկի նեղության ժամանակ իր կողքը լինել եւ հատկապես մարդիկ իրենք, եթե ոչ ոք էլ կողքից չտեսնի, չնայած երևում է, իրենք գիտեն որքան են իրենք կպած ֆինանսին, որքան է իրանց ձեռքը դողում, երբ որ ոչ թե 100 կամ 200 դրամ են տալիս ինչ-որ մեկին, այլ 1000 կամ 20000 դրամ օգնություն են տալիս ինչ-որ մեկին, որքան է իրանց ձեռքը դողում դրան, եւ սա ցուցիչ է, թե որքանով ես դու հոգևոր, որովհետեւ ֆինանսի հարցում արծաթասիրությունը, այսինքն փողասիրությունը գրված է բոլոր չարիքների արմատն է, եւ Տերը, երբ որ մեկը ապաշխարում է, աշակերտ է դառնում, առաջինը նրան ուզում է ազատի արծաթասիրության չարիքից, դրա համար ասում է անիրավ մամոնայից ձեզ համար բարեկամներ սարքեք։ Առատաձեռն եղեք, նեղության մեջ լինողի կողքին եղեք, օգնեք մարդկանց եւ կտեսնեք ինչպես են նրանք գնահատում ձեր օգնությունը, եթե դուք չեք պահանջում նրանցից գնահատանք։ Այսինքն դուք արեք անշահախնդիր կերպով եւ այստեղ գրած չի իրանք էլ ձեզ լավություն կանեն, ասում է երկնքում կտեսնեք ձեր արածի պտուղները։ Անիրավ մամոնայից ձեզ համար բարեկամներ սարքեք։